Ես Խուան Պաբլո Կեչիջյան եմ, 18 տարի Հայաստան ապրել եմ, տարբեր գործեր ըրած եմ աերոպորտը համար եւ ուրիշ ընկերությունների համար։ Եւ այսօր գտնվում ենք այստեղ Արգենտինայի եւ Բրազիլի ընկերների խումբի հետ, յիշատակելու մեր զոհերին աս 110 ամյակի ցեղասպանությունին։ Բոլորը, մեծամասնությունը հայ չեն, բայց շատ մօտիկ են, շատ ընկեր են հայերին եւ Հայաստանին եւ գտնում են իրեն, որ շատ կարեւոր էր աս օրը հոս Հայաստանում նշել եւ տոնել ձևով, ասենք։ Ինչ կուզել եք։ Որ բարձրացել են նաև իրենք այստեղ, ո՞րն է։ Իրենք քաղաքական մարդիկ են, ժուռնալիստներ են, ամենանշանավոր երկու ժուռնալ, ինչպես կսի, լրագրող, ամենակարդացված իսպաներեն աշխարհում, եւ պաստապաններ են, իրավականներ են, որ շատ պաշտպանում են Հայաստանի մեր խնդիրը թուրքերի հետ Արգենտինայում եւ Բրազիլում, մանավանդ մեր պարլամենտի մեջ եւ կառավարությունների մեջ։ Ուսումնասիրություններ որպես փաստաբան արել են։ Այո, այո, իրենք տեղյակ են ամեն ինչի եւ օգնում են ինչպես կարող են, որ Արգենտինան եւ Բրազիլը միշտ հայերի կողմից ըլլան եւ օգնեն թշնամիների հանդեպ։ Իսկ ինչպես են ընկալում Հայաստանի իշխանությունների քաղաքականությունն առ այն, որ առաջնահերթություն չէ այլևս ցեղասպանության օրակարգը։ Ադիգա չէ թեման, որ իրենք գալիս են, այստեղ գալիս ենք, որ աշխարհը իմանա ինչ ըրած են հայերի հետ թուրքերը, եւ ինչպես 110 տարի հետո բան չի փոխվել, եւ բարձրացնելու այդ ձայնը, որ ինչպես կարելի է, որ 100 տարի անցել են եւ բան չի են ընել։ Շատ երկիրներ, որ խոսում են ազատության մասին, խոսում են դեմոկրատիայի մասին, բայց երբ որ դիկտատորներ ցեղասպանություններ կսեն, բան մը չեն ասել։ Ադիգա է մեր նպատակը, որ բարձր ձայնով ըսվի այդ սխալ բանը։ Իսկ ինչու եք կարծում, որ 110 տարի անց բան չի փոխվել։ Ինչ հիմքով։ Ինչու աշխարհը Սև լույս բացի վրեդ, Ալիև, սև լույս բացի վրեդ, համայն աշխարհին ասում եմ, Ալիև, սև լույս բացի վրեդ, Հիսուս Քրիստոս, Նիկոլ Փաշինյան, դուխով։ Աշխարհը միայն բիզնեսը մտածում է, փողը մտածում է եւ մարդկային կարեւորությունները կողմը ձգած է։ Եւ ադիգա ինչ որ կարծեմ, թե որ բիզնեսը եւ փողը ավելի արժեք ունին, քան թե կյանքը։ Ադոր համար դեռ ցեղասպանություններ կկատարվին։ Ինչպես կարելի է կանխարգելել ցեղասպանությունները ձեզ։ Կանխարգել ինչ կուզես։ Կանխարգելել, թույլ չտալ, թույլ չտալ։ Ցույց տալով ինչ կպատահի, որ բոլոր աշխարհը խոսի, ինչպես մերցուցել են 1 միլիոն ու կես հայ, 6 միլիոն հրեա Ռուանդայում, ցույց տալով, որ ժողովուրդ իմանա, շատ ժողովուրդ Ամերիկայում չեն գիտեր ասիկա, ինչու իրենց երկիրները ձևով մը չեն թողեր, որ աս լուրերը իրենց երկիրների մեջը տարածվին։ Իսկ դուք տեղյակ եք Արցախում տեղի ունեցածին եւ ինչպես եք դրան վերաբերվում, գնահատականը դա ինչ էր։ Բոլորը Արգենտինայում եւ Բրազիլում հասկանում են, որ հոնդեղ ալ ձևով մը ցեղասպանություն կատարվել է, որ մեր ժողովուրդը ստիպված փախավ, ջնջել են եւ ջնջում են մեր identity-ն, ինչպես կսեն identity, ինքնությունը այդ տարածքներում, որ հազարամյակ տարիներով մենք ապրել ենք, եւ ադիգա շատ ցույց կդրվի որ։ Դուք նշեցիք, որ ձեզ հետ Հայաստանում են գտնվում Արգենտինայում եւ Բրազիլիայում հայտնի լրատվամիջոցների լրագրողներ, ովքեր հայերի մասին պարբերաբար անդրադառնում են եւ լուսաբանում։ Այս օրերին Ադրբեջանում, Բաքվում տեղի է ունենում հայ ռազմագերիների դատավարությունը։ Այո։ Եվ պարբերաբար իրենք ամեն անգամ գրում են, որ այդ դատավարությունը բաց է։ Արդյոք նրանց մոտ ցանկություն չի առաջանում գնալ եւ լուսաբանել դատավարությունը։ Ցանկությունը կա, Եւ ադոր համար իրենք ալ հոս են, որ կարողանան ինչքան շատ լուրեր ու ինֆորմացիա ունենալ, որ կարողանան իրենք ալ գրել ադոր մասին։ Դժբախտաբար բոլորս գիտենք, որ Ադրբեջանը դեմոկրատիա չէ, Ադրբեջանը ավտորիտար ռեժիմ մըն է եւ չի թողեր ազատ լուրերի բանը, տարածումը։ Դժվար կ'ըլլայ, որ ժուրնալիստներ թողեն մտնել Ադրբեջանը, որ կարողանան ցույց տալ ինչքան կրիմինալ բաներ կ'ընեն որ մեր հայերը։ Դիմում եղել է, դիմում եղել է։ Ադիկա իրենց պէտք է հարցունենք, ես տեղյակ չեմ, բայց վստահ եմ, որ եթե հնարավորությունը ըլլար նէ, կ'ընեն, բայց գիտենք որուն հետ պիտի խոսին եւ ադիկա է խնդիրը։ Երբ օրինակ դատավարությունների ժամանակ հայտարարում են, որ բաց է, դռն բաց է դատը, դա է խնդիրը։ Եթե դիմեն, մերժում ստանան, դա այլ հարց է, բայց եթե չեն դիմում լուսաբանելու համար։ Ադիկա իրենց պէտք է հարցնուի, իմանանք, կարող ենք հարցունել, բայց bueno, հիմա չեմ գիտեր ով կայ ետեւս։ No, pero հոստեղ չի կան, իրենք ընկերներ են, բայց ժուրնալիստները կաշխատին որ հիմա շրջանում։ Առաջին անգամ են Հայաստանում։ Իրենք այո, իրենք այո։ Ամեն տարի տարբեր խումբեր կու գան որ միևնույն գրուպից։ Դուք եք կազմակերպում այդ խմբերի։ Այո, այո։ Շնորհակալ եմ։ Ուժեղ ելանք բոլորս եւ միացված։ Շնորհակալ եմ։